право. Здраво. Лава. A teď je kde ještě, kde čo jsme katastrofy, a to je to ré. Հակերի հանդիսատես շարունակում ենք մրցույթի ՊԽՄԲ-ի առաջին փուլը։ Մասնակից համար 6. Ստեփանյա Լազարյան, պրոֆեսոր Սուրեն Զաքարյան։ Ծրագրում՝ Բախ, պրելյուդ և ֆուգա Էդուր, երկրորդ հատոր, Մաշկովսկի, Էտյուդ համար 2, բեմոլ, Մենդելսոն, Վենետիկյան բոնոյերի 3, Հայդն, Սոնա համար 38, Էս դուր։ Thank you.
Մասնակից համալրոդ Արուշիկ Սարգսյան, դասատուն Նայրա Վահանյան, ծրագրում, վաղ, տրելու երկուղա դետում առաջին հատոր, Բեթովեն, Սոնա Ցեմոր, Շոպեր, Էջուն Համանչոր ստեղծագործություն 10, Մենդելսոն, Մենդելիկյան Մոնորերի, thank you.
Thank you.